Բարև հարգելի ուստադիտողներ, Արցախի երիտասարդ գիտնականների ու մասնագետների միավորում հասարակական կազմակերպության մեջ գործում է առողջապահության միություն, ու չնայած դեռ նոր է ստեղծվել, բայց ակտիվ գործունեություն է ծավալում։ Մեկ անգամ չէ, որ այս դահլիճում հավաքվում են երիտասարդ բժիշկներն ու առողջապահական ոլորտի կարևորագույն խնդիրներ վերհանում։ Մեր կոալիցիան ստեղծվել է մարտի 7-ին, սույն թվականի, և շատ սկզբունքային դիրքորոշում էր խորհրդի բոլոր անդամների մոտ, որպեսզի մեր առաջին գործընկերը, մեր առաջին կազմակերպությունը հիմնադիր ժողովից հետո միանշանակ լինի մեր երկրորդ հայկական հանրապետությունից, այսինքն լինի Արցախի հանրապետությունից։ Արցախի հանրապետությունում մեր գործընկերը արդեն իսկ պարզ էր, և մենք արդեն իսկ օնլայն հարթակում պահպանում էինք կապը, միասին քննարկում էինք թե պրոյեկտը, թե մեր համագործակցության ձևաչափը, թե մեր նպատակները, թե խնդիրները, այսինքն դա երկարատև բանակցությունների արդյունքում եկած և կոնսենսուսի հանգած գաղափար էր, որը որ այսօր հանձնվեց թղթին, այսպես ասած, մենք ավելի օրինական ֆորմատի մեջ որոշեցինք այդ ամենը իրականացնել, և սկսում ենք համագործակցել երկու հանրապետությունների հասարակական հարթակներով։ Պատահական չէ, որ արդեն իսկ հայկական թևում, Հայաստանի Հանրապետության թևում 13 հասարակական կազմակերպություններ, ընդ որում բավականին առաջնորդող հասարակական կազմակերպություններ միավորվել և հիմնադրել են։ Մեզ ոգևորեց այն հանգամանքը, որ մեր ընկերները մեզ տեսան համահիմնադիր, և առաջին պաշտոնական գործընկեր համահիմնադիրն ենք մեր միությունով, և ներգրավեցինք նաև այստեղ Արցախում բուժքույրերի միության միավորման անձնակազմի անդամներին նախագահի մասնակցությամբ, և շուրջ մեկ ամիս անց, երբ արդեն իրավական հարթակում վերջնականապես այդ ազգային խորհուրդը փաստաթղթավորված տարբերակ կստանա, մենք այնտեղ ունենք հավասար խոսք ասելու իրավունք։ Այստեղ անձերի խնդիրը չէ, այստեղ հասարակական կազմակերպությունների խնդիրը չէ, այստեղ նպատակը մեկն է, ի վերջո ցանկացած ՀԿ ստեղծվում է, որպեսզի ոլորտը զարգացնի։ Մեր համագործակցության հիմնական նպատակային կետերը դա կոռուպցիոն երևույթների և կոռուպցիոն ռիսկերի նվազեցումն է առողջապահական համակարգում, դա բժիշկի և բուժաշխատողի իրավունքների պաշտպանությունն է, իսկ եթե մենք ունենանք նվազ կոռուպցիոն ռիսկերով առողջապահական համակարգեր և ունենանք պաշտպանված բժիշկ, ապա ոչինչը չի արգելում, արդեն ոչինչը չի խոչընդոտում նրան, որպեսզի թե առողջապահական համակարգը, թե բժիշկը որպես գիտական անձ իրենք իրենց զարգացումով ապահովեն որակյալ բուժօգնություն, այսինքն մեր վերջնական նպատակն է որակյալ բուժօգնությունը և հիվանդությունների կանխարգելումը։ Ակնկալիքները շատ մեծ են, առաջադրանքները ինչպես նշվեցին շատ են, Արցախում առաջի անգամ է նմանատիպ միջոցառումների ես շատ եմ մասնակցել, դրսերում դեր սովորելիս, ինքը մենակ մի դրական հետապնդում ունի առողջությունը հասնել բարձր մակարդակի ու հասանելի դարձնել մեր քաղաքացիներին, ինչ թվում է, թե Արցախում շատ կարևոր է։ Առաջի անգամ է, ինձ թվում է, թե մենք բժիշկներս միասին կկարողանանք այդ հարցերը քննարկել ու մեր քաղաքացիներին ցուցաբերել միջազգային, այսպես կոչված գայդերով, պահանջներով որակավորված բուժօգնություն։ Նորաստեղծ միությունը իր մեջ ենթադրում է համագործակցություն Մայր Հայաստանի բժիշկների հետ։ Առաջերտին դա օգտակար է մեր հիվանդների համար, եթե ունենանք ինչ-որ հիվանդներ, որոնց չենք կարող մենք ստեղ բժշկական միջամտությունը լիարժեք կազմակերպել, խորհրդակցել նրանց հետ, հրավիրել, կազմակերպել, այդ ամենը ինչ իհարկե ողջունելի է, կազմակերպել դիտաժողովներ, քննարկումներ,
որ Արցախն էլ ներգրավի այդ պրոցեսի հետ Հայաստանի, Մայր Հայաստանի, Երևանի միջոցով դուրս գանք ոնց որ ասած միջազգային շրջանակներ։ Հայկական առողջապահության ազգային խորհուրդ կոալիցիայի ու առողջապահության միության միջև համաձայնագիր ստորագրեց, որով եւ վավերացվեց նրանց համագործակցության նպատակն ու ուղղորդվածությունը։ Այս համաձայնագրին միացավ նաև Արցախում գործող բուժքույրերի ասոցիացիան։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հայկական ազգային առողջապահական խորհուրդ կոալիցիայի նպատակներն են օժանդակել բուժաշխատողների իրավունքների պաշտպանությանը և բարձրացնել իրազեկման մակարդակը, օգտագործելով նաև ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաները, նպաստել բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացմանը և առողջապահական ոլորտի վերաբերյալ ապատեղեկատվության մակարդակի նվազեցմանը, բարձրացնել առողջապահության ոլորտի մասնագետների վարկանիշը բժշկական և հասարակական միջավայրում, ամրապնդել մոնիթորինգի հանրային վերահսկողություն իրականացնելու և մասնագիտական գործունեության իրականացման հետ կապված քաղաքացիական հասարակական կազմակերպությունների կարողությունները, նպաստել առողջապահական ոլորտում հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մեխանիզմների ամրապնդմանը և զարգացմանը, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հայկական ազգային առողջապահական խորհուրդ կոալիցիան ոչ ֆորմալ կառույց է, որը իր աշխատանքները կազմակերպում է անդամ կազմակերպությունների համաժողովի կողմից հաստատված կանոնակարգի միջոցով։ Սույն հռչակագիրը ի պահ է հանձնվում երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությանը։ Հռչակագիրը բաց է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար։ Ըստ ֆորմատի պետք է ծափարի։ Մենք ստեղ ունենք Արցախի քույրերի ասոցիացիայի ղեկավարին որպես հյուր, և ես կուզեմ, որ իրանք էլ իրենց կազմակերպությունով անպայման միանան, որտեղ Հայաստանի քույրերի ասոցիացիան միանալու է անպայման։ Մենք միանշանակ ողջունում ենք հայկական առողջապահական ազգային խորհուրդ կոալիցիա ստեղծելու գաղափարը, և մեր կազմակերպությունը Արցախի երիտասարդ գիտնականների և մասնագետների միավորումը իդեմս առողջապահական միության միանում է այդ հռչակագրին, ինչպես նաև այդ գաղափարները մեզ համար հոգեհարազատ են, համոզված եմ հռչակագրային բնույթ ունենալու զատ, դրանք ունենալու են նաև գործնական բնույթ, առաջ անցնելով նշենք, որ այս տարվա հոկտեմբերին արդեն պլանավորում է կազմակերպել Արցախյան Հանրապետության բժշկագիտության զարգացման հիմնախնդիրների հեռանկարների թեմայով, նախնական թեմայով գիտաժողով, միջազգային գիտաժողով, որը լավ հնարավորություն է ինչպես փորձով փոխանակվելու, այնպես էլ մեր կարողությունները զարգացնելու համար։ Կոալիցիան, որ ստեղծում են մեր բժիշկներն ու Հայաստանի Հանրապետության բժիշկները, շատ ընդունելի է, որովհետև իրենք իրենց չեն կարողանում պաշտպանեն։ Իսկ ինչ վերաբերում է բժքույրերին, մենք ունենք Ղարաբաղում կա արդեն 10 տարի է բժքույրերի ասոցիացիան, այսօր էլ համաձայնագրով միացանք բժիշկների ասոցիացիային։ Այս շփումները, այս կանսիլումները, սիմպոզիումները, ինչ որ մենք փորձում ենք պատրաստենք, այս ամենը նախատեսված է բժշկի որակավորվածությունը էլ ավելի բարձրացնելու համար։ Բժշկությունը այն գիտություններից է, որը որ ամեն տարեց տարի ինքը զարգանում է, նոր դեղեր են հայտնաբերվում, նոր տեխնոլոգիաներ, ու այս փորձի փոխանակումը, այս գիտական ժողովները նախատեսված են նրա համար, որ բժիշկը գտնվելով Արցախում կարողանա իր որակավորվածությունը բարձրացնի, ծանոթանա այդ նոր տեխնոլոգիաների մասին ու օգտագործի հանուն մեր քաղաքացիների բուժօգնությունը ավելի որակավորված ձևով ցուցաբերելու նպատակով։ Մեր բոլորի նպատակը միակն է ունենալ լավ զարգացած առողջապահական համակարգ, և դրա համար մեր աշխատանքային մեթոդը դա ոչ թե միայն քննադատությունն է, այլ դա կառուցողական երկխոսությունն է, որովհետև միայն կառուցողական երկխոսության պարագայում մենք հնարավորություն ունենք շտկելու այն բացերը, որոնք որ այսօր առկա են, իսկ բացերից չխոսելը և վարելը ջայլամի քաղաքականություն կամ մտածելը, որ օրինակ մեր աշխատանքային թիմը կամ մենք 3 հոգով կամ մենք 5 հոգով միշտ ճիշտ ենք և մեր նախագծերը միշտ լավ հաշվում արկված են, դա միամտություն է։ Այսինքն մենք պետք է հաշվի նստենք բոլոր շահագրգեր կողմերի հետ, եթե դա առողջապահական ոլորտում
ինչ որ օրենք է կամ ինչ որ որոշում է, ապա դա պետք է միանշանակ քննարկվի առողջապահության առաջամարտիկ բուժաշխատողների հետ, դա պետք է քննարկվի պացիենտական կազմակերպությունների հետ բնականաբար։ Այսինքն մենք հավակնում ենք դառնալ այն մարմիններից մեկը, որը որ ցանկացած օրենքի կիրառելիությունը եւ ցանկացած որոշման այսպես ասած նախաձեռնությունը ֆիլտրի, որպեսզի հասկանանք բժշկական հանրությունը արդյոք դրան պատրաստ է, արդյոք մենք ունենք դրա կարիքը կամ արդյոք դա է առաջնահերթը մեր առողջապահական ոլորտում վերափոխելու կամ ստեղծելու, որտեվ գաղտնիք չեմ ասի, որ պոստսովետական երկրներում, գրեթե բոլոր երկրներում առողջապահությունը անհամեմատ ավելի թույլ է զարգացած, քան եվրոպական երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այլն։ Եվ մենք պետք է հաշվի առնելով այդ ամենը հասկանանք, որ գոյություն են առաջնահերթություններ։ Մենք դիտակցելով այդ ամենը ուզում ենք ավելի ուղղորդված լինի վերափոխումը, այսինքն եթե մենք ունենք այս խնդիրը լուծելու, միանշանակ այս խնդիրը լուծենք մինչեւ վերջ, ինչից հետո նոր անցնենք այլ խնդիրների եւ երկրորդական խնդիրների լուծմանը։ Առողջապահական իրավունք, սա նոր գիտություն է, եւ Արցախում ստեղծված առողջապահության միությունն ամեն ինչ անում է, որ ներդրվի այս գիտությունն Արցախում, զարգանա ու ճիշտ ընթացք ունենա, ինչի արդյունքում բժիշկը իրավաբանորեն պաշտպանված կզգա իրեն։ Մենք ունենք շատ տարբեր մասնագիտացումներ, բայց բժշկի պատասխանատվության չափը միայն կարող է համեմատվել օրինակ օթաչուի պատասխանատվության չափի հետ, երբ անձը պատասխանատվություն է կրում այլ անձերի կյանքի համար։ Հիմա եթե մենք չունենք նման անձերի պաշտպանական մեխանիզմ, պաշտպանության մեխանիզմ եւ թե շահերի թե իրավունքների պաշտպանության մեխանիզմ, անիմաստ է խոսալ այդ անձերի եւ այդ համակարգի զարգացումից իսպար, որովհետև այն ինչ որ մենք հիմա անում ենք, դա սերմն է, որպեսզի տարիներ հետո մենք ունենանք անխոչնդոտ աշխատող առողջապահական համակարգ եւ ժպտերես բուժարու։ Աշխարհում արդեն զարգացած երկրներում կա այս հասկացողությունը, բժիշկները ունեն իրանց իրավաբանները, ինձ թվում է թե մեր Արցախում են նույնպես պիտի լինի։ Իրոքից մենք պարբերաբար հանդիպում ենք նմանատիպ դեպքերի, հիվանդները հասկանալի ագույցունի դատական մարմիններ, երբ հիվանդը ինչ որ մի բանից դժգոհ է լինում, տեղ ունի, այսպես կոչված, դիմում է եւ իր հարցը ինչ որ մի ձեւ լուծում են։ Իսկ չկա ինչ որ մի հատ կառույց, մի հատ մարմին, որը որ պաշտպանի բժշկի շահերը։ Հաճախակի դեպքեր են նենում, որ ոչ թե բժշկի մեղավորությունն է լինում, այլ ասենք հիվանդը չի համապատասխան ձեւի բժշկի խորհուրդներին հետևել ու առաջացել է խնդիր, իսկ ցավոք բժիշկը չունի այդ համապատասխան ինչ որ մարմիններ դիմի իր շահերը պաշտպանելու համար։ Ինձ թվում է թե սա շատ կարևոր հարց է, որը որ էլի քննարկումների միջոցով էլի պիտի ինչ որ մի ձև փորձենք գտնել այդ ֆորմատը, այդ հարթակը, որպեսզի մեր բժիշկներն էլ կարողանան դիմեն իրեն շահերը պաշտպանեն ամենաբարձր մակարդակներում։ Բողոքի հարկի հիվանդն է, բժիշկը հիմնականում չի բողոքում, որովհետև բժիշկը վերջապես երթում, ինքը ավելի պետք է լինի վեհ անձնավորություն, ինքը տվել է երթում, ինքը պետք է լինի համբերատար, լսող բոլոր հիվանդներին, չէ՞, որ հիվանդները շատ-շատ են, իսկ բժիշկները քիչ, դե իհարկե բժիշկը նաև խոցելի օղակ է։ Բժիշկի իրավունքները կարծեմ լիարժեք պաշտպանված չեն։ Բժիշկի աշխատանքը շատ է խոչընդոտվում, բժիշկը շատ է աշխատում, բայց քիչ է վարձատրվում։ Դրանք դեռևս խնդիրներ են։ Առողջապահության ամենից կարևոր ասպեկտներն են այսօր կրթությունը, գիտությունը եւ գործնական ամենօրյա պրակտիկան։ Սա միշտ համեմվում է առողջապահական իրավունքի խնդիրներով եւ բժշկական բարոյագիտության խնդիրներով։ Այսինքն կենսաբարոյագիտության դաշտից մինչեւ իրավական ասպեկտներ։ Խոսքը գնում է Հիպոկրատեսի երթումից մինչեւ քրեական օրենսգրքի հոդվածները։ Այս ամենից ցավոք սրտի ոչ մի պացիենտ եւ ոչ մի բժիշկ դեռևս ուրեմն ապահովագրված չէ, որովհետև մեր երկրում դեռևս ներդրված չէ այն համակարգը չափորոշչարման ուղեցույցների, գործելակարգերի, արձանագրությունների, որոնք որ բավարար չափով կծածկեն։ Ինչու՞, որովհետև խնդիրը այստեղ պետական խնդիր չէ։ Խնդիրը նրանում է, որ մենք ունենք կադրային պրոբլեմ, կադրային ռեսուրսի խնդիր ունենք մենք բժիշկների։ Եթե օրինագիծը կամ ինչ որ առաջարկը չափորոշչավորված մոտեցումը առաջարկվի, մենք չենք կարող բավարար քանակով ռեսուրսներ չունենք։
Այսինքն չունենք, ենթադրենք ամբողջ Արցախի հանրապետությունում ունենք 1 կամ 2 տվյալ ոլորտի մասնագետ։ Միակ մասնագետը չի կարող միայնակ ապահովել գործելակարգի բոլոր փուլերը, որովհետև գործելակարգի բոլոր փուլերը սկսում են սանիտարի աշխատանքից մինչև հիմնարկի տնօրենի պատասխանատվություն։ Իսկ նա միակ մասնագետն է։ Չկա բաժանմունք, նա միայնակ հանրապետությունում կամ համակարգում իրականացնում է գործունեություն։ Ինչպես կարող է միայնակ մարդը լիարժեք օրենքի շրջանակներում փոխարինել թիմին։ Նա չի կարող, գործելակարգում գրված է, սանիտարը պարտավոր է անել սա, բուժքույրը սա, բժիշկը սա, բաժանմունքի վարիչը սա, եթե մարդը միակ մասնագետն է։ Ես օրինակ եմ բերում մասնավորը, որպեսզի մենք հասկանանք։ Այսինքն, ինչքան էլ մենք պատտվենք, մենք շատ լավ բոլորս գիտակցում ենք, թե ինչ առողջապահական խնդիրներ ունենք։ Միասին կայացրեցինք որոշում, որ մենք կսկսենք գիտական պրոյեկտներից, մենք կսկսենք ցանկացած օրինագիծ կամ օրենքի մեջ հակասություն միասին համատեղ քննարկումից, համատեղ եզրակացություններից, իրար կարծիք կիսելուց, և կշարունակենք դա ընթացիկ պրոյեկտներով, որոնք որ անվերջ են, որովհետև ընթացիկ պրոյեկտները դա հիմնականում բժշկի շարունակական մասնագիտական զարգացման ուղղված պրոյեկտներ են, իսկ դա բժշկի համար երբեք շատ չի լինում։ Այսինքն, եթե նույնիսկ շաբաթը մի հատ մենք նման նախագիծ կարողանանք մեզ թույլ տանք իրականացնել, ապա դրանից միայն կշահեն բժիշկները, կշահեն պրակտիկա աշխատողները առողջապահության ոլորտում, և հաշվի առնելով այդ ամենը, մենք որոշել ենք, որ մենք սատարենք կանգնելու այս տարվա գիտաժողովներին, որոնք որ իրականացվելու են Արցախում։ Հոկտեմբեր ամսին մենք ուզում ենք առաջին անգամ Արցախում բժշկագիտական միջազգային լուրջ միջազգային մասնակցությամբ գիտաժողով կազմակերպել, նույնիսկ նախնական անուն ունենք՝ բժշկագիտության զարգացման, ուրեմն հիմնահարցերը և հիմնադրույթները Արցախի Հանրապետություն։ Ծանոթ լինելով առողջապահական միության պատասխանատուների գիտական ներուժին, ես համոզված եմ, որ նրանց ճիշտ ծրագրերի մասին մենք դեռ շատ կլսենք, և նրանց ճիշտ գործելակերպի արդյունքում կշահի թե բուժաշխատողը և թե Արցախում ապրողը։